Վերադարձանք բարեկամներ, շոկ ամռանը պիտի հովանանք, իսկ հայերը հնարել են, հորինել են մի ընտիր լավ տոն, որի անունն է Վարդավառ։ Հուլիսի 16-ին և 17-ին Տավուշի մարզի Նոյեմբերյանի տարածաշրջանում նախատեսվում է Վարդավառի տոնին նվիրված կրթական, մշակութային և ժամանցային միջոցառումների իսկական հրավառություն։ Այդ օրերին տարածաշրջանը կվերափոխվի կրթամշակութային կենտրոնի, ներգրավելով ոչ միայն տարածաշրջանի բնակչությանը, այլև բազմաթիվ հյուրեր ամբողջ Հայաստանից ու նաև արտերկրից։ Թե ինչ է տոնի բուն նպատակը, ինչ միջոցառումներ է նախատեսվում տոնի շրջանակներում, ինչ ակնկալել այդ օրերից, այո, կիմանանք մեր հյուրի հետ։ Զրույցի ընթացքում բնականաբար Կորբ հիմնադրամի տնօրեն Մարիա Պետրոսյանն է այստեղ։ Ով առաջին անգամ չէ արդեն մեր տաղավարում։ Այո։ Բայց խոսենք այս տարվա սպասվելիքի մասին, հետո կանդրադառնանք նրան, թե նաև ինչպիսին էին արդյունքները, գոհի գոհ չեք, ինչը կփոխել։ Եվ այսպես, հուլիսի 16-ին և 17-ին, բոլորս գալիս ենք Տավուշի մարզ, Նոյեմբերյան, հա։ Ինչպես, ինչու։ Վարդավառի հիմնական նախատեսման նպատակը դա տարածաշրջանում մեծ տնտեսական և կրթամշակութային ակտիվություն մտցնելն էր, և փորձեցինք ընտրել մի այնպիսի տոն, որը որ կհամախմբի բոլորին, անկախ տարիքից, դե Վարդավառն էլ Հայաստանում ամենասիրված տոներից մեկն է, և իրականում տարածաշրջանում հենց Նոյեմբերյանի Տավուշի մարզի նշելու շատ մեծ առանձնահատկություններ կան։ Եվ ասեք այդ առանձնահատկությունները, օրինակ դույլերի փոխարեն, չգիտեմ, վերցնում են ինչ։ Թե այդքան առանձնահատկություն է, դեռևս ավելի խորքային են առանձնահատկությունները երևի։ Ավելի խորքային են, այո, օրինակ մի այդպիսի ավանդույթ կա, որ Տավուշի մարզում Կողբի տարածաշրջանում բոլորը ընտանիքներով հավաքվում են այդ օրը և գնում են աղբյուրներ, որոնք գտնվում են սարյում ինչ-որ բնության մեջ և այլն, և այնտեղ աղբյուրում բոլորով ամբողջ գերդաստանով հավաքվում են, այդ օրը բոլորը գալիս են հենց Կողբ և բոլորով գնում են աղբյուր և այնտեղ նշում են Վարդավառը, ընտանեկան։ Այս տարածաշրջանի ավանդույթ է, ինքը տարիներ շարունակ տարիներ կա։ Այո, միշտ պահպանվում է այդ ավանդույթը։ Աղբյուր գնալ, աղբյուր գնալ, համ Վարդավառի տոն, համ աղբյուր գնալ տոնն է, աղբյուր գնալու տոնը։ Վարդավառին աղբյուր գնալու տոն, այդպես է ստացվում։ Միջոցառումն էլ եք նմանատիպ կազմակերպելու, այսինքն բնության մեջ, ինչ-որ մի աղբյուրի մոտ և այլն, ո՞նց է լինելու։ Քանի որ աղբյուրները ավելի փոքր տարածքներ են և գտնվում են սարերի վրա հիմնականում, և այդքան հյուրեր, քանի որ շատ հյուրեր ենք նախատեսում, մոտավորապես արդեն 1600-1700 հյուրեր են տեղեկացրել, ինչ-որ ձևով ցույց տվել, որ ցանկանում են մասնակցել, այո, և դա տարածաշրջանի բնակչությունը, այդքան լանջերին էլ աղբյուրներ չունենք, ոնց հասկանում եք։ Լանջ աղբյուրները ցամաքել են, ցավոք կամ չկան, սարերում են, ինչևէ։ Այդպես որոշեցինք, որ հենց կլինի Կողբ գյուղի գյուղամեջում և ֆուտբոլի դաշտի տարածքում միանգամից երկու տեղ, և տարածաշրջանի երեք մասերից՝ Բերդավանից, Նոյեմբերյանից և Կողբից երթը առավոտյան կշարժվի բնակիչների, դպրոցականների, երեխաների զարդարված գերբերով, դրոշներով, հայկական ավանդական բոլոր այդ տիսական ատրիբուտներով։ Քայլեր տիպես մի բան է լինում։ Այո, քայլեր տիպես, երեք խմբով՝ Ղալինջաքար ամրոցից Բերդավանի, Նոյեմբերյանի Սուրբ Սարգիս եկեղեցուց և Կողբի Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց, այդ երեք խմբերով երթով առավոտյան շարժվելու են։ Առավոտյան քանիսին, հուլիսի 16-ի առավոտյան, թե 17-ի առավոտյանն էլ է նախատեսվում։ Դեռ 16-ի մեջ են։ Այո, դեռ 16-ի օրը սկսել։ Այո, եւ այդ առավոտյան 3 երթով շարժվելու են գալու են Կողբ, արդեն տեղի ունենալու Վարդավառի շուրջ բարը, ազգային ավանդական երգերով, բարերով, ելույթ է ունենալու Ethno Colors խումբը, որը որ էլի այդ ազգային եւ այլն դրամաբանության մեջ է, որից հետո արդեն բուն ջրոցին է տեղի ունենալու այդ տարածքը։ Այսինքն, այսպես պատրաստում ենք թրիչքի, դանդաղ ենք արագանում, որպեսզի բոլորը շոքեն, պարեն, այսպես ասեն, դե վերջապես ջուրը լցրեք ինձ վրա, շատ ոգևորված ես, դու ոնց ես դեմալ։ Ես արդեն պատկերացրեցի, Մարիա, շատ գերացի պատմեց։ Ես միտուս տարածքային ունեմ էստեղ հասկանալու, շրջ կենտրոնից ինչքան է հեռու Կողբ գյուղամեջը, հա, հենց այդ հատվածը, որտեղ որ արվել է, որպեսզի մի քիչ ավելի հասկանալի լինի մարդկանց։ Դե կենտրոնը Իջևանն է, Տավուշի մարզի, այդտեղից Կողբ մոտավորապես 1 ժամ 50 րոպե է տևում մեքենայի ոնց որ ճանապարով, Մոտավորապես այդպես, հասկանալի։ Եվ լավ է, որ 1700 արդեն նախնական տեղեկացվածներ կան, որոնք գուցե հավանաբար կմասնակցեն անկախ ժամանակին և անկախ տարածությանում, շատ լավ է։ Յուրաքանչյուրը հասնում է իր ճանապարհով, թե կա ինչ-որ նաև տարբերակ մարդկանց, որոնք չունեն տրանսպորտային միջոցներ աջակցելու։ Իհարկե, այդ մասով մի քանի լուծում ենք նախատեսել, որպեսզի բոլոր հյուրերը ինչ-որ ձևով կարողանան հասնել։ Առաջին լուծումը դա GG
շատլների միջոցով են, հուլիսի 4-ից արդեն հնարավոր է ամրագրել GG շատլները եւ համ գնալու, համ գալու ուղությամբ հնարավոր է GG շատլ ամրագրել եւ մի քանի հոգու 7-ից 10 հոգու հետ արդեն գալ կողբ շարժվելու են շատլները երիտասարդական մետրոյի տարածքից, այլ ասեմ հուլիսի 16-ին ժամը 8-ին։ Առավոտ շուտ։ Այո, առավոտ շուտ։ 2 ժամ վաճառնապարը ստամենայինի միջև ժամը 10-ը։ Չէ, մի քիչ ավելի շատ, մոտավորապես 7։ Այսինքն քայլերթին չեն հասցնելու նրանք։ Չէ, քայլերթը տարածքի ոնց որ բնակիչները այդպես կգան։ Կամ մի քիչ ավելի շուտ կարող են գնալ, եթե ցանկություն կա նաև դրան մասնակցելու, որտեվ կարծես է դա էլ ինչ-որ համուհոտ է տալու եւ այնտեղից արդեն միանալ։ Մեկ էլ եթե կա ինչ-որ վիճեվան պատկերացում ենք երևի թե բոլորս ճանապարհը ինչպիսին է, դրանից հետո արդեն այդ գյուղամիջի տարբեր ճանապարհները ոնց են։ Այո, շատ հանգիստ լավ ճանապար է, որևէ խոչընդոտ այդ մասով չկա, ինքը նաև միջպետական ճանապարհ է, այդ Վրաստան դեպի գնացող։ Չէ, ինձ հետո նկատի ունեմ դեպի կողք։ Այո, հենց կողքով է, այո, ճանապարհը միջպետական, այդ մասով շատ բարեկարգ է։ Մարիա, դուք ձեր խոսքում սկզում նշեցիք, որ կետրը կողքը ուզում եք դարձնել կրթամշակութային եւ տնտեսական կենտրոն։ Կրթամշակութայինը ոնց որ թե հասկացանք, այդ հին տիսակարգերն էր, այդտեղ հետո երթե երկի բարի պահը կլինի, տնտեսական ինչ պոտենցիալ ունի, այո, տնտեսական ինչ ու ինչպեսին կլինի այդ օրվանից հետո, ասես անցած տարի ոնց որ ծառատունը երբ իրականացրեցինք, այդ ընթացքում նույնպես նախատեսել էինք, որ տարածքի բնակիչները իրենց հյուրատները, հյուրանոցները, արտադրանքը, գատնամթեր, գյուղամթեր եւ այլն բոլորը վաճառում էին այդ ընթացքում եւ նաեւ տեսանք, որ շատ մեծ հետաքրքրություն կա Երևանից հյուրերի մոտ, որովհետեւ այդ ապրանքները նեն օկտոբեր ծառայություններից եւ հիմա այս անգամ էլ նախատեսել ենք, որ տարածքի բոլոր հյուրատները եւ հյուրանոցները, ինչպես նաեւ տարածքի բնակչությունը, նաեւ իրենք էլ մոտավորապես մինչեւ 1000 մահճակալ տարողությամբ պատրաստ են տներ եւ սենյակներ տրամադրել որոշակի վճարի դիմաց բոլոր հյուրերին եւ արդեն այդ հյուրերը, ովքեր որ կան, կարողանան մնալ հյուրանոցներում, հյուրատներում, տարածքի բնակիչների տներում, օգտվել հանրային սննդի ծառայություններից, իրենց ազգային ավանդական ուտելիքներից, այդ տարածաշրջանի այդ կենտրոնանք այդ դերը ազգային ավանդական ուտելիքներից, որն է կողբի այցեքարտային ուտեստը, խմիչքը, ճիրը, քաղցրեղենը, ինչ որ տենց բացառիկ մի բան, որ իրենցն է ու վերջ։ Այո, հետաքրքիր ուտելիքներ կան, մեկը նազուկն է, մեկը շիլա է կոչվում։ Հերթով, հերթով չէ, այդքան արագ չէ, ինչ է նազուկը։ Նազուկը, նազուկը ինքը ավելի շատ կարծում բանջարեղենային է, ես ինքս չեմ փորձել ճիշտ ասած, իսկ շիլան կանաչեղեն է ինչ որ ասեմ։ Այո, կարծում այդ բայց անունը նազուկ ոնց որ թե պիտի լինի ավելի մրգային, չրային, ինչ որ բան։ Ես կանաչեղենին էլ դեմ չեմ։ Դա պետք է ճշտել։ Միշիլան արդեն մսային է, գառան մսով է հիմնականում պատրաստվում, եւ մի հետաքրքիր բան էլ կա, կոչվում է Տիգրան Վասիլ, դա դեռևս միայն տարածաշրջանում ենք հանդիպել, դա Տիգրան Վասիլը, թե Տիգրան Վասի։ Վասիլ, Տիգրան Վասի։ Եվ այսպես մի ավանդույթ կա, որ հացը պատրաստում են ամենափոքր մասը, որ մնում է իրենից ինչ որ մեծած ստանալ հնարավոր չի լինում սովորաբար, եւ այդպես ավանդույթ կա, որ այդ փոքր հատվածը ինչ որ մարդուկների տեսք են տալիս, եւ տեսան տան ամենափոքր երեխային, եւ դրա անունը դրել են Տիգրան Վասիլ։ Ինքը հացիկներ են, էլի, էլի ինձ։ Որը որ ուտելի, ուտելի խաղալիք է լինում։ Որտեղ մարդուկի, այո, ինչ որ։ Դե ոնց ուտես այդ մարդուկին։ Դե գրքով են ուտում։ Ու ենթադրում եմ, այսքան կասկածվում որ դա մի ամենահամերն է հաստատ, որովհետեւ ավանդույթ կա համբալիկներին ներդրվում մի խոսքով, հաստատ ամենահամերն է։ Քանի որ Վարդավառը նախ եւ առաջ իհարկե այդ ամենը հաշվի առնվում է, բայց բուն ջրոցին ամենասպասիրին եւ ամենահետաքրքիրն է լինելու։ Ինչպիսին է լինելու բուն ջրոցին, ինչպես է կազմակերպվելու այդ ամենը։ Դե հիմնականում նախատեսում ենք այդ գյուղամեջի տարածքում տեղադրել ջրով լի տակառներ, որտեղից արդեն կարող են ջուր վերցնել այդ ջրոցին։ Ոչ մի աղբյուր չի բավարարի 1700 1700 գալացողներ են բատեղի բնակիչներ։ Այո, այո, հաստատ շատ կլինի։ Եվ ուսումենք նաև, որ ջրցան մեքենաներով այդ մեզ կօգնեն, այո։ Որովհետև ոնց որ թե ավանդույթ է դառնում մայրաքաղաքի հանրապետության տարբեր տեղերում ջրցան մեքենաների անձրևները կազմակերպելը։ Կա կապ համայնքապետարանի հետ, որ սպասվում են ջրցան մեքենաները։ Այո, համայնքապետարանը շատ ներգրաված է այս մասով, շատ միշտ պատրաստ են աջակցել եւ այդ մասով էլ նախնական ունենք հաստատում, որ նաև ջրցան մեքենաները կլինեն։ 1700-ը եկան։ Կա արդյոք ստատիստիկա կամ նախնական ինֆորմացիա, թե քանիսն են մնալու այդտեղ։ Մնալու ու հաջորդ օրվան նաև մասնակցել։ Այո։
իրականում դեռևս ոնց որ ավելանում են գնալով մնացողները, այո, ունենք ոնց որ հատուկ ձևաթուղթ, մեր գտնում է մեր Facebook-յան էջի event-ները դաշնում, այնտեղ հնարավոր է մտնել եւ ամրագրել գիշերակաց, հյուրանոց, հյուրատուն, նաեւ վրանային ճամբար է լինելու, որը մոտապես 1500-3000 վրան լինելու է, այսինքն ովքեր ցանկանան կարող են նաեւ վրանով մնալ։ Եկեք նաեւ մասշտաբայինով հասկանանք, այդքան մեծ է, որ բոլորին կարողանա տեղավորել, հա։ Այո, բավականին մեծ է, եւ նաեւ հաշվի առնելով, որ բնակիչների իրենց տներն են նաեւ տրամադրում, այդ մասով ընդհանրապես ես դեռ վրանների տարածքում եմ, վրան պիտի մեր հետ բերենք, թե տրամադրվում է։ Այնտեղ լինելու են վրաններ, որոնք հնարավոր կլինի վարձակալել, այսինքն բերելու կարիք չկա, տեղում հնարավոր է կազմակերպել։ Այո, ամեն ինչ հնարավոր է տեղում կազմակերպել, եւ քանի որ այդ օրը եկան համերգներ ունենք, ոնց որ շատերը մնալու են ուշ այդ համերգներին, եւ շատերը կցանկանան արդեն կարող եմ փոխաշխատել։ Ահա, կարող ես, այո, իհարկե։ Մի րոպե համերգի մասին եք ասել։ Բացի ցերեկվա համերգից մինչև բունջրոցու պրոցեսի սկսվելը, էլ ինչ համերգ եմ ասում, ովքեր են լինելու։ Վրաններ կան, դե բնականաբար խարույկ կլինի, մեկը ծնկ-ծնկացնող կլինի գիտար, ովքեր են լինելու նրանք։ Այո, եւ բացի սիրողական այդ ամենից նաև լինելու է Նեմրա բենդը եւ Արամեն Պետրին, այդ օրը հենց երեկոյան ժամը 8-ից սկսած նաև նրանք են ունենալու համերգներ։ Այդ օրը ամսի 16-ն է, հիշեցեմ։ Այո, ամսի 16, եւ արդեն հաջորդ օրն էլ, ովքեր որ մնալու են, կկարողանան մասնակցել Հայատ Project-ի համերգին, որը որ ժամը 2-ին է տեղի ունենալու, էլի նույն տարածքում, իսկ դրանից հետո արդեն DJ-ի մասնակցությամբ ուրախ Color Festival է լինելու։ DJ-ի անունը ասեք, բոլորի անունները ասեցիք, թե դեռ պարզ չի։ Երեք DJ-ներ կան, Skinny, DJ Dread եւ DJ Mil։ Ահա թե ինչ եմ ասում, հետո ոնց որ դրանով վերջանալու է, թե էլ ինչ որ անակնկալներ կան, որոնք։ Նաև առավոտյան կազմակերպելու են այս ասած փոքրիկ տուրեր։ Առավոտյան 17-ն է ամսի արդեն, չէ՞, այդ առավոտյան, ահա։ Այո, առավոտյան 17-ը։ Ես ինչ որ օրերի միջոցով նախատեսում ենք, որ տուրեր կլինեն դեպի տարածաշրջանի հետաքրքիր տեսարժան վայրեր, դեպի օրինակ Բերթավանում կա շատ լավ պահպանված Ղալինջաքար ամրոցը, տարածաշրջանում տարբեր եկեղեցիներ կան, կողբի մշկավանքը, մազմադարյա մշակույթի վայրեր։ Իսկ գործուն եկեղեցիներ են, թե խոնարհվատ են։ Մշկավանքը չի գործում, բայց մնացած եկեղեցիներ, Գրիգոր Լուսավորիչը, Սուրբ Սարգիսը, Նոեմբերյանի, բոլորը գործում են։ Կարող եմ հարց տալ։ Իհարկե։ Ինչու եք կենտրոնացել կողբի վրա, եւ արդյոք կողբում երիտասարդները ակտիվ են, թե ցավոք սրտի դատարկվող կամ դատարկված տարածաշրջան գյուղը։ Կողբում, քանի որ մեր հիմնադրամը շատ է իրականացնում ծրագրեր նաև կողբում, անունից էլ ոնց որ կարելի է եզրակացնել, միայն կողբում չէ, բայց նաև ծրագրերի շատ մասը այնտեղ են կամ, քանի որ արդեն այնտեղի հետ կապերը շատ սերտ են, եւ ինչ որ բան կազմակերպելու, մարդկանց ներգրավելու մասով շատ ավելի հետաքրքիր ու հեշտ է ստացվում, քանի որ արդեն բոլորը պատրաստական եւ այլն։ Քիչ ներդրումներով ավելի մեծ արդյունք է ստացվում, հա։ Այո, քանի որ բոլորը շատ պատրաստական են, իրենք էլ ցանկացած ջանք ներդրում ներդնում են, եւ այս մասով շատ հեշտ է, երիտասարդները իրականում բավականին ակտիվ են, մենք տարբեր ծրագրեր ենք իրականացնում կողքում, եւ դրա շրջանակներում ունենք կամավորների բազա, ովքեր միշտ մեզ աջակցում են, դպրոցական երեխաները եւ այլն, բոլոր նախագծային միանում են, կամավորում են, այդ մասով այսպես ասած։ Ոսկո պինդը երիտասարդները ակտիվ են, չեն գնում, չեն լքում գյուղը, մնում են այդտեղ, որպեսզի զարգացնեն, հրաշալի։ Դե ի սիրելի հերոսայտող, ինչպես արդեն հասկացաք, ամսի 16-ն 17-ը շատ ակտիվ են լինելու, եթե դուք էլ հատկապես, եթե հիմա Երևանի բնակչությանն եմ ավելի շատ ասում, եթե դուք էլ չեք ուզում մնալ Երևանում, ինչպես օրինակ ես, ապա կարող եք միանալ, հրաշալի միջոցառումներով լեցուն 2 օր է սպասվում, հաստատ վստահեմ չեք փոշմանի, եւ գուցե ինքպես այսուհետ կսիրեք վարդավարը։ Այո, գնացեք նոյեմբերյան, գնացեք նոյեմբերյան 16-ին եւ 17-ին, այսպես հիմնական փորձը արեք, որովհետեւ հիմնական 15-ից արդեն տեղայնացած կլինեք, ամեն դեպքում Facebook-յան էջ այցելեք, այնտեղ ավելի մանրամասներ կլինեն, եթե հարցեր են մնացել, եւ կարող եք նաեւ գրանցվել գիշերակացի հետ կապված բոլոր հարցերը կլուծվեն, ինչպես արդեն հասկացանք, տեղափոխման հետ կապված հարցերն են լուծվում։ Մի խոսքով ակտիվ եղեք եւ հրաշալի վարդավարի տոն վայրեք։ Այստեղ հրաշալի եւ զովացնող զրույց ունեցանք Կողբ հիմնադրամի տնօրեն Մարիա Պետրոսյանի հետ։ Ձեզ նորանոր հաջողություններ, սիրով եւ դռն բաց ենք այստեղ մեր տաղավարը։ Ձեզ Իսկ մեզ մոտ այս պահին կոմերցիոն դատար է սպասում։ Ես իմ վրաններից մեկ կտամ քեզ։ Գտա՞ս վրանը։
Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։